Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 7 ᱟսա յուրաքանչյուր կարմիր կետին համապատասխանող թիվը եւ նրա հարևան կլոր տասնյակները Որ կլոր տասնյակին է այն ավելի մոտ Հիմա կարմիր կետը 71-ն է Նրան համապատասխանող կամ նրանից մոտ գտնվող կլոր տասնյակներից մեկը 70-ն է մեկը 80-ն է 71-ն ավելի մոտ է 70-ին։ Մենք ունենք կետ նաև 79-ի վրա։ 79-ը մոտ է 80-ին։ Մյուս բոլոր կետերը դուք ինքնուրույն կգրեք։ Վարժություն 40։ Ասա յուրաքանչյուր կարմիր կետին համապատասխանող թիվը եւ նրա հարևան կլոր հարյուրյակները։ Որ կլոր հարյուրյակին է այն ավելի մոտ։ 210-ը այն մոդ է 200-ին։ 200 40-ը նույնպես մոդ է 200-ին։ 350-ը հավասարապես մոդ է և 300-ին, և 400-ին։ Սակայն 380-ը մոդ է 400-ին։ Մյուսները ինքնուրեն կշարունակեք։ Վարժություն 41։ Շարունակիր լրացնել աղյուսակը նախորդ կլոր տասնյակը 57-ի նախորդ կլոր տասնյակը 50-ն է, հաջորդ կլոր տասնյակը 60-ն է։ Նույն ձևով մյուս թվերինը կգրենք։ 816-ի նախորդը 800-ն է, հաջորդը 900-ը։ 408-ի նախորդը 400-ն է, հաջորդը 500-ը։ Վ տարբերակը կկատարեք ինքնուրույն վարժություն 42 ասա մի քանի թիվ, որոնց ամենամոտ կլոր տասնյակը 80-ն է։ Օրինակ 78-ը կամ 80-ից հետո 82-ը։ Գրելու եք նշված թվին մոտ գտնվող թիվ կամ նախորդ թվերից կամ հաջորդ թվերից։ Վարժություն 43. Հաշվիր։ 107 բնական թվերի քանակը։ Հաշվում եկ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 գրելու եք կա այսքան թիվ նույնը 1-ից 57-ի համար եթե 1-ից ենք սկսում հետեւաբար թվերի քանակը լինելու է վերջին տրված թվի ճափ օրինակ 57-ի ճափով Իսկ եթե սկսում ենք 1 այլ թվից, օրինակ՝ գ տարբերակի մեջ 17-ից 57։ Այդ դեպքում արդեն պետք է հաշվել, որովհետև 1-ից չենք սկսել, չենք կարող ասել 57-ը հատ թիվ կա։ 17-ից սկսենք հաշվել՝ 17, 18, 19, ոչ էլ 57-ը, եւ կգտնենք, թե քանի հատ թիվ կա։ Բարժություն 44։ Անվանիր այն թվերը, որոնք մեծ <N> են 595-ից եւ փոքր են 605-ից այսինքն պետք է սկսենք հաշվել 596-ը, 597-ը, 598-ը, 599-ը, 600, 601, 602, 603, 604 օկրեն 435-ից եւ մեծ 425-ից։ Հիմա հակառակ երկրորդ թվից սկսենք հաշվել։ 426, 427, ինչev կհասնենք 434-ին։ Որքան է այդ թվերի քանակը, դարձալ պետք է հաշվեք, թե քանի հատ թիվ եք գրել այս ընթացքում։ Վարժություն 45։ Սրանք 5000 դրամանոց թղթադրամներ են։ Կարող եք ասել, թե քանի 1000 դրամանոց թղթադրամով կարելի է փոխարինել 1 5000 դրամանոց թղթադրամը։ Պետք է պարզապես բաժանենք 5000-ը բաժանած 1000-ի։ Կստանանք 5։ Վարժություն 46։ Հետևելով օրինակին՝ յուրաքանչյուր շրջանին համապատասխան կազմիր հավասարությունները։ Օրինակը տրված է 8 * 9 = 72։ 9 * 8 = 72։ 72-ը բաժանած 9-ի հավասար է 8, 72-ը բաժանած 8-ի հավասար է 9։ Մենք պետք է նայենք բաց թողնված վանդակին։ Գիտենք, պատասխանը վերևի թիվն է։ Այսինքն, ներքևի երկուսը պետք է բազմապատկենք, որպեսզի ստանանք վերևի թվանշանը։ Իսկ եթե մեզ մոտ բաժակայում է ներքևի թվանշաններից մեկը, ապա վերևի թվանշանը պետք է Ըրինակ, բաժանենք ներքևի թվանշանին։ Օրինակ 28-ը բաժանենք 7-ի։ Ստացված պատասխանը կգրենք երրորդ վանդակում։ Կգրենք 28-ը բաժանած 7-ի = 4։ Մենք արդեն գիտենք, որ երրորդ վանդակում 4 տիվն է։ Նշանակում է երկրորդ կետը կգրենք 28-ը բաժանած 4-ի հավասար է 7։ Հետո կանցնենք բազմապատկման տարաբերակին։ 7 անգամ 4 հավասար է 28 եւ կգրենք 4 անգամ 7 հավասար է 28։ Նույն ձևով բ տարաբերակը։ 30-ը բաժանած 6-ի հավասար է 5։ Կգրենք ներքևում 5։ 30-ը բաժանած 5-ի հավասար է 6։

Տիրելի դպրոցականներ եւ ծնողներ, խնդրում եմ micronaut-ներում նշեք, թե որ edge-ն է քասել եւ որ վարժությունն է արդեն հանձնարարել դպրոցում։